Կան իրավական կարգավորումներ, որ քիզերանո չայտները ներառվեն կառավարության ծրագրի նախագիծ, ըստ էության մերժելով դրանք, այն ձեր պահանջ, ինչ որ պահանջում եք, հիմա ո՞նց եք վարվելու։ Մեր դիրքորոշումը եղել է հստակ և այս օրիական էլ, այս պայդրությամբ էլ փոփոխություն չկա։ Մենք մեր մոտեցումների, մեր մտահոգությունների հետ կապված և այն իրատեսությունը, որ մենք փորձում ենք հաղորդել այս ծրագրային դրույթների հետ կապված, հետագայի հետ կապված, առիթ ունեցել ենք բարձրաձայնելու, այն է կոնկրետ մատնանշել աղբյուրները, կոնկրետ մատնանշել ժամանակացույցերը և ինչպես է իրականացվելու այս կամ այն խնդրի լուծումը։ Սա է հիմնական մեր մոտեցումները։ Եթե քաղաքական որպես մոտեցում հայտարարություն կլինի, որ ընդունելի են այնուամենայնիվ մեր կողմից ներկայացված դիրքորոշումները, բնականաբար մենք մեր խմբակցությունը քննարկենք և մեր որոշումը կներկայացնենք։ Այս պայդրությամբ մեր մոտեցումները, եթե ընդունելի չի լինի, բնականաբար Բարգավաճ Հայաստան խմբակցությունը դեմ կքվեարկի։ Դուք կոնկրետ պահանջում եք ներառել ծրագիր, դուք կոնկրետ պահանջում եք գնում հարցերը։ Մենք հասարակ, որպես այդպեսին, առաջարկել ենք, որպեսի ծրագրային դրույթներում ավելացվի 9-րդ գլուխը այն բովանդակությամբ, որի հետ կապված կետերով առիթ ունեցած ունի ներկայացնելու վարչապետի ամփոփիչ ելույթից հետո մենք կլսենք, թե ինչպիսին է կառավարության և կառավարության պատասխանատուի դիրքորոշումը և մեր դիրքորոշման հետ կապված են խմբակցությունների անունից, երբ որ նախատեսված ելույթները կլինեն, մեր խմբակցության ներկայացուցիչ Տիկին Զորաբյանն մեր պաշտոնական դիրքորոշումը արդեն հրապարակավ կներկայացնի։ Պարոն Եփիաչյան, կառավարության ներկայացուցիչներն ասում են, ազգային ժողովի ծրագիրը չի, սա ասում են կառավարության ծրագիրն է և պատասխանատվությունը ամբողջությամբ կրում է կառավարությունը, հետևաբար ընդդիմությունը և պատգամավորները չեն կարող։ Բնական է, որ կառավարությունն է պատասխանատվություն կրում ծրագրի համար, հետագա իրագործման հետ կապված, բայց նույնիսկ բնական է, որ քաղաքական օպոնենտները բացերն են արձանագրում, իրենց տեսլականն են առաջարկում և ժողովրդի աչքի առջև է ամբողջ գործընթացը տեղի ունենում, անշուշտ մեզանից յուրաքանչյուրը ուզում է, որ այն գաղափարները, այն մտքերը, ինչի հետ կապված բարձրաձայնում են, հաջող են, մասնավորապես իրոք, որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսական հեղափոխություն ասածը իրականություն դառնա, բայց հեղափոխություն ասածը պետք է իր մեջ նախադրյալներ պարունակի։ Այդ նախադրյալները այս օրական ծրագրում մենք չենք կարողանում արձանագրել, որովհետև չկան։ Գործողությունների ծրագրի սպասում ենք։ Հրավոր, մենք երեք ենք առիթ ներկայացնելու և այսօր արդեն պաշտոնական դիրքորոշումը կլսենք ներկայացուցիչներին։ Պարոն Եփիաչյան, ուղենիշներն են կառավարության ծրագրում լինում, ասում են մասնավորեցումը արդեն գործողությունների ծրագրում միջոցառումների կլինի, չեք սպասում այդ միջոցառումների ծրագիրը։ Ծրագիրը կառավարության ծրագիրն է, 5 տարվա գործունեության ծրագիրը և ըստ էության պետք է նաև չափորոշիչներ իր մեջ պահունակի և բազմաթիվ մեր գործընկերներ արձանագրել են, որ հիմնական բառակապակցությունները պետք է իրականացնել, ցանկալի իրականացնել երջանկության զգացողություն ըստ մեզ և ըստ էության։ Սա վերացական ընկալելիություն է և բանաձևերը խնդիրների լուծման չկա, այսինքն խնդիրները, ձևակերպումները կան, բայց դրանց լուծման ուղիները չկա։ Մեր համար ամենակարևորագույն հարցը ոչ միայն փաստաթղթում ներառումն է, այլ կոնկրետ կյանքի կոչելու հետևանքներն է և բովանդակային մասն է մեր համար կարևորը։ Ոչ թե դա բառակապակցությունները, որ օրինակի համար պետք է հիմքերը այստեղ լինենք կամ այնտեղ լինենք, իրատեսություն պետք է հաղորդի, որտեղից, ոնց, ինչ քայլերի հերթականությամբ և ինչ ժամանակացույցով։ Ինչ միջև քվեարկությունը մենք արդյունացել ենք ասելու, հաստատուկը քննարկումից հետո մեր տարբեր դիրքորոշումները ներկայացնելուց հետո նոր պաշտոնական մեր դիրքորոշման հանդես է։ Հանդերձ քննարկումը չի ավարտվել, մենք պաշտոնական դիրքորոշումը հանդես չի ավարտվել։